Պետական վերահսկողական ծառայությունը մարզային մի քանի համայնքներում արգելել է համայնքային հողերի աճուրդի չեղարկումը։ Կառավարության նիստում հողատարածքների առուվաճառքներին անդրադարձավ Նիկոլ Փաշինյանը, մտահոգություն հայտնելով, թե հանրապետությունում հողեր են վաճառվում քառակուսի մետրը 7 դրամով, 15 դրամով, 20 դրամով։ Եվ ինչու եմ ես սրա մասին իմանում, որ ասենք մեկ էլ մի քաղաքացի որոշում է ինձ նամակ գրի, ես դրա մասին եմ իմանում։ Էլի ինստիտուցիոնալ պրոբլեմա։ Ինչի ինձ ոչ մի անգամ, ես կներեք, իմ բանը չի հերիքում, ես չեմ կարող ամեն ինչի, կամ կարող է կարամ լավ չեմ աշխատում, որ ամեն ինչի մասին բացարձակապես տեղյակ լինեմ։ Բայց սա ինչ իրավիճակ է, ես չեմ հասկանում։ Դե չի բան անում, չի, ձեր աչքը չի ծակում դա։ Որ ոնց կարա 100 դրամով հող վաճառվի։ Հողերի ձևական աճուրդներն ըստ Փաշինյանի պետք է վերանայվեն։ Կարող է այստեղ ուրիշ բան խոսում ենք, այս դռնից դուրս են գալիս, հետո ես այնտեղ մեգաֆոնը վերցնում եմ, ասում եմ՝ ժողովուրդ, այն կառավարության նիստում որ ասացինք, դե այդ մոռացանք, ոնց պայմանավորվեցինք, տենց ենք անում։ Չի եղել, չէ՞, այսպիսի գոնե մի հատ դեպք 7 տարվա ընթացքում։ Եթե հողը գին չունի, թող վաճառվի իր իրական շուկայական գնով, բայց եթե ինքը թանկ է, թող վաճառվի թանկ։ Հիմա մենք էլի բերել ենք էսա ստանդարտ սահմանենք մի հատ գին ու հողերի կեսը չվաճառվի։ Ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներն առաջարկում են կասեցնել 2021 թվականից տարեցտարի զգալի ավելացող գույքահարկի բեռի աճը։ Նախագծի հեղինակների դիտարկմամբ այն ունի հակասոցիալական և անարդար բնույթ։ Նրանք ակնկալում են, որ կվերացնեն 2026-ից նախատեսվող գույքահարկի 30% ավելացումը։ Կառավարությունը, սակայն, դեմ է Ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորների ներկայացրած նախագծին։ Նիկոլ Փաշինյանի ձևակերպմամբ գույքահարկի բարձրացումը լուծում է համայնքների ֆինանսական խնդիրը։ Նախագծի հեղինակներին ձեռ է տալիս, որ համայնքը չունենա այդ հնարավորությունը, որ երկար ջպերով մարդիկ գան, ասեն, հա ինչա պետք ստեղ, բան, հա մի հատ էլ բան արեք, գրավիլ բերեք, լցրեք, ու բոլոր գյուղացիները զարմանան, ասեն, վայ, սա հրաշք է, երկնային մանանա է, ոնց գրավիլ եկավ, բան, մի քանի բան, քերած ասֆալտ եկավ, պետքա բան անել, երկրպագել այդ հաստ վզերով եւ մեծ գլխերով մարդկանց, որ կարողացան երկնքից բանի Մովսեսի նմանությամբ մանանայի փոխարեն գրավիլ իջեցնել եւ մեր փոսերը լցնել, որի գոյությունը մինչեւ հաջորդ անձրևն է։ Կառավարությունը բացասական եզրակացություն տվեց նաև ֆիզիկական անձանց եկամուտների հայտարագրման համակարգի կիրառությունը չեղարկելու մասին ընդդիմադիր պատգամավորների օրինագծին։ Ֆինանսների նախարարությունը նշել է, թե ֆիզիկական անձանց եկամուտների հայտարագրման համակարգի չեղարկման առաջարկությունը սկզբունքորեն անընդունելի է։ Նայիրի Մուրադյան, Ժամը լրատվական։